Պարոն Ծառուկյան, մինչ դուք շարունակում եք նախընտրական հանդիպումները, Նիկոլ Փաշինյանը շարունակում է վիրավորանքները, սպառնալիքները, ձեզ նաև մեղադրում է լրտեսության մեջ։ Ինչպես կարձագանքեք։ Ուրեմն ես նորից եմ ուզում ասել, ես երբեք իմ բարձունքից չեմ իջնի եւ իմ կլասը չեմ գցի։ Սա նշան է իր խառնաշփոթության, իր վախի, որ կորցնում ամեն ինչ։ Չկա ոչ վստահությունը, ոչ հավատը, ոչ էլ ձայն։ Միայն վախի մթնոլորտ է, որը դա ստեղծած է, դա ժամանակավոր բնույթ է կրելու։ Արդեն 8 տարի նույն բանը ասելով, սուտ ասելով, մարդկանց ֆռցնելով, արդեն ժամանակը եկել է։ Ես ասում եմ, որի համար կարամ եւ գրեմ, եւ ստորագրեմ, որ սա վախի նշանն է, որ ցնցումների մեջ է ընկնում, խոսում է վիրավորելով կամ, չգիտեմ, մարդկանց, ասենք թե տեղին թե անտեղին վիրավորելու համար։ Սա եթե մարդը վստահ լիներ, հանգիստ լիներ, շատ ջերմ ժպիտով կխոսեր։ Սա նշան է վախի, որ վերջը եկել է։ Իսկ Արարատ ցեմենտի պետականացման մասին հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի ձեր համար արդյոք անակնկալ էր։ Իմ համար անակնկալ չէր, ինձ տեղյակ պահել էին, բայց քանի որ նայելով իրավիճակը եւ սա պահանջն է Ալիևի, որ նույն վագոնները գալիս են բենզինով, հիմա ուզում են նույն, ասենք թե Ադրբեջանի ցեմենտը Հայաստան մտնի։ Ալիևը ինչ պահանջարկ դնի, պետք է մեր վարչապետը կատարի։ Չկատարել դեպքում ինչ որ ասում եմ, պատերազմ կլի, սա կլինի։ Այսօր այս վիճակին ենք, ու նորից եմ ասում, առաջվա հետ համեմատած, այսօր մենք միայն պարտավորություն կատարողը իմ երկիրը, իմ ժողովուրդը։ Այսօր հիմնական խնդիրը Ալիևն ու Նիկոլն են, այս երկրի առաջ ծառացած, ասենք թե, այդ խնդիրների շուրջ։ Սա պետք է վերջ տրվի, մարդիկ արդեն էլ չեն հավատում, ոչ մի լավ բան չկա, 8 տարում ոչ մի բան չի փոխվել, ոչ վստահություն, ոչ առավելություն, ոչ բարեկեցություն, տուժ տուգանքներ, զոհեր տալ, հողեր կորցնել, վարկաբեկվել որպես հայ ազգ, խեղճանալ, աշխարհով մեկ ոչ մի բան չկա ասելու։ Նայել հիմնական իր վստահությունը, իր ապորան, իր մեջքը, միայն մնացել է Ալիևը։ Ոչ մեկն էլ չի ընդունում, որ ասենք թե ինչ որ կարող է մի հարց կատարել։ Եվ այս վիճակում, ասում եմ, օրերի հարց է մնացել։ Կապրենք, կտեսնենք։ Ոնց որ ես 2020 թվականին որ ասեց, ես անփորձ երիտասարդները պետք է գնան, որ մեզ մնացել է 4 ամիս ժամանակ, կհիշեք թե չէ, հունիսի 5-ին, որ ալել է հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբերին։ Այն օրն էլ ասում են, Ծառուկյանը որ գիտեր, Ծառուկյանը ուղեղ ունի, վերալուծում, հասկանում է, եթե Թուրքիան Ադրբեջանի հետ նրանք բաներ են կատարում, գալիս են զինվարություններ են կատարում, պատրաստվում են, ու դա պետք է ինքն էլ գիտեր, նույն վարչապետն էլ դա գիտեր, բայց թող ասեն, ինչի համար այսպես եղավ, ինչի համար մեր գերիները մինչև այսօր չեն գալի, ինչի համար, եթե այսօր խաղաղություն է, չի պահանջում, որ ասենք թե գան։ Կամ Ալիևը այդ ինչ արի, որ Ալիևից պետք է մենք այսքան տուժած կորցած հələ շնորհակալություն ասենք։ Ամեն ինչը կբացահայտվի, ով մեղավոր է պատասխան կտա, որը դա խառնաշփոթության նշան է։ Ծառուկյանը շատ հանգիստ, Ծառուկյանը մեկ անգամ եւս ասում է, ես ոչ մի ունեցվածք իմ հայրենիքի հետ ես չեմ կարա փոխեմ։ Այս երկրում ծնվել մեծացել եմ, կայացել եմ, ես եմ ստեղծել, էլի կստեղծեմ, թող ուրիշները մտածեն։ Բայց կարող է ունենալ, որ դա պահանջ է կատարում Ալիևի, որ վագոնները դատարկ չգնան գան, նույն, ասենք, Ադրբեջանի ցեմենտը ոնց որ բենզին ա գալի, նա էլ նես մտնի։ Թե չէ 25 տարի զավոդը սեփականաշնորհած, առած, դա ոչ մի պարտավորություն չկա, մեկին 10 ավելի արտադրելով, այսօր դրուկ կամ Ծառուկյանին վախացնեն։ Ծառուկյանին ոչ մեկ չի, Ծառուկյանին մի հատ էլ ձերբակալել էին, Ծառուկյանը արդարացավ, հələ արդարության համար էլ թող պարոն վարչապետը էլ պատասխան պետք է տա։ Ինչի համար։ 2600 մարդ քննել եք, Ծառուկյանին էլ ձերբակալես, աշխարհում մեկ հաշիվներս փակել են։ Ո՞վ է դրա պատասխան։ Եվ ես իհարկե պատրաստվում եմ Եվրոդատարան դիմելու համար, թող փորձեն։ Բոլորն էլ պատասխան են տալու։ Ծառուկյանը եւ Ծառուկյանի պես մարդիկ շատ կան, որ նրանք իրենց ունեցվածքը չեն կարող հայրենիքը փոխել ունեցվածքով։ Փաստորեն, պարոն Ծառուկյան, դուք շարունակելու եք նույն կերպ ընտրապայքարը, անգամ ձեր ունեցվածքի սպառնալիքի դեպքում պետականացման։ Իմ հայրենիքի, իմ ժողովրդի կողքին եմ։ Ես իմ ժողովրդին տեսնելով խեղճ ու կրակ, պարտքերի տակ, պատերի տակ նստած, որ չգիտեն ոնց անեն վարկը փակեն, իրա ծնողին բուժեն, սենց երկիր չեմ պահում։ Մարդը պետք է խիղճ ունենա, որ իր պատճառով մի ամբողջ ազգ տառապում է, որ մի ամբողջ պետություն կորցրեցինք, որ մի ամբողջ պետության ժողովուրդ այսօր պատերի տակ նստած դոմիկներում տուն չունի մնալու։ Մարդը պետք է գիտակցի ոչ թե անձնական շահը պաշտոնին նստելու համար, մեկը պատասխան պետք է տան։ Ես նորից եմ, ես հանգիստ որտեղ մտնում եմ, իմ ժողովրդի ցավը տանեմ։ Ջերմ, մակարդակը ընդունել, հյուրասիրություն, ու սաղ նկարելով, պարտավորեցնելով, եկաք տղուտ կանեմ, բանակ կուղարկեմ, մենակ Վերին Դվինում։ Վերին Դվինում քանի մարդ են տան։ Ասորիների համայնքը։ Ինչքան ասորիներից քանի մարդ։ 102 102 հոգի, որ բարգավաճ են։ Սենց երկիր չեմ պահում, ժողովուրդ ջան, ամոթ է։ Հա լավ, 102 հոգի գնա բանակում կընտրի։ Տենց ընտրություն չի լինում։ Չի լինում, էս սենց աշխարհը չի տեսել, որ երկրի ղեկավարը սենց ընտրություն անում, մարդկանց վիրավորելով, քաշելով, ծնողների բերանը փակելով, թույլ չտալով խոսելու, ու ասում է վարչապետն է, այս մեր երկրի ժողովուրդը երկրի վարչապետն է։ Ամոթ է, դե չի կարելի։ Նորից եմ ասում, ինչը սկիզբ ունի, նա վերջ ունի։ Ալիևի հիմնական պահանջներն է կատարում, այսօր կարող եմ բացարձակ ասել, Հայաստանի սպառնալիքը Ալիևն ու մեր վարչապետն են, որ դա կարամ էլի գրեմ, ստորագրեմ։ Ոչ մի լավ բան չի կարանի իմ ժողովրդի համար, ոչ մի բան, այլ հակառակը, տուժ տուգանքներ, հարկեր ավելացնել, մարդկանց բռնել։ Եւ դրա համար մեր ծրագրի մեջ հենց առաջնայինը, որ հնարավորության, երբ որ մենք ժողովուրդը մեզ ձայն տվեց, 10 տարի, մինչև 10 տարի բոլորը համաներում պետք է ստանան։ Մարդկանց շանս պետք է տաս, լույս պետք է տաս, մարդը հույսով հավատով գնա իր ընտանիք, իր երեխու կողքը լինի, մարդը բաց թողում ա եղել, որ մարդու սաղ կյանքը չես պատժելու։ Քայլ պետք է կատարես։ Ոնց որ ասել եմ, առողջապահությունը եւ կրթությունը անվճար է լինելու։ Պետք է մարդիկ մարդկանց դրության մեջ մտնեն։ Պետք է լիարժեք կարողանան կազմակերպել։ Նորից եմ ասում, թող թոշակառուները բոլորը լսեն, թոշակները էս 8 տարի չի բարձրացել։ Ասում են բարձրացեք, չեն կարող միս առնենք, ասում են չեք կարող, թող խոտ ուտեն։ Էդ եկավ ընտրությունը մնաց մի ամիս, 10,000 դրամ բարձրացեց, նորից 10,000 դրամ կողքից տանում է։ Սա ժողովուրդը հասկանում են, տեսնում են։ Կամ ինչ որ առողջապահության համար հիմա պետվերահիշացրեց, କି հիվանդանոցների գումարը չի տվել։ Էդ ինչ որ Եվրոպայից գումար էր բերել, բա լավ, դրանից հետո կյանք կա, հունիսի 7-ից հետո այդ մարդիկ ինչ են, ոնց են ապրելու։ Պարտքերը կուտակվել, դառել է 15 միլիարդ, սկի քո բանով չես կարող դրա տոկոսները փակես։ Տնտեսություն պետք է զարգանա, մարդիկ պետք է կարողանան աշխատանք ունենան, մարդիկ հույս ունենան, լույս ունենան, հավատք ունենան։ Թող դուս գա, ԿԳԲ-ով ստուգում են, ով կա կայնած, ով չկա կայնած, հանկարծ չխոսես։ Դե եթե դեմոկրատիա, թող խոսեն, ասեն։ Ինքը բոլորից լավ գիտի, դրա համար ներվային համակարգը խանգարվել է։ Ինչքան էլ ուզում է ցույց տա, այսօր իր քայլերը սաղ դրա նշանն են։ Անհնար է պահելը։ 25 օրյա վարժանքների, էլի, որպեսզի պարզ լիներ հասարակության համար։ Մի գյուղից 25 օրյա վարժանքների։ Հա դա ասեք թե մենակ այնտեղ է, սա բոլորը որքան սա կա, բայց դա էլ չի օգնելու։ Դա ժամանակավոր բնույթ է կրելու։ Ես նորից եմ ասում, այսօր ԿՊ-ական շատ պաշտոնյաներ կան, որոնց ճանաչում են, գիտենք, նրանք էլ չգիտեն ինչ անեն։ Հետ կանել համար իրանց էլ կդատեն, իրանց էլ կնստցնի, հասկանում, նրանք էլ են հոգնել։ Այդ անկանոն ոչ որոշումներից։ Գիտենք, այն օրը ժողով արել, ժողովին քֆրտել է, մարդիկ դուրս են եկել, մարդիկ էլ են հոգնել։ Հենց իրա թիմակիցները իրենից հոգնել են։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Արցախ վերադառնալու ենք, թե չէ։ Ուրեմն, քույրիկ ջան, անհնարին ոչինչ չկա։ Ես հասարակ բան ասեմ, եթե այսօր որոշում են կայացնում, որ Ադրբեջանից 300,000 պետք է գան ադրբեջանցի, Հայաստանում մնա 300,000 հոգի։ Իրենք տեսնում են, որ ժողովուրդը լսելով ամոթ է տալի, ասում են, տես բան չկա։ Ասում եմ, թող գնան վերցնեն Ալիևի ելույթը 2025 թվական դեկտեմբերի 5-ը։ Լսեն Ալիևը ինչ ասում, որ իմ հայրենակիցները գնալու են Հայաստանում բնակվել։ Իրանք տանկերով չեն գնալու, ավտոբուսներով են գնալու, բայց եթե նեղացնեն, զորք են բերելու, այսինքն եթե մտան, արդեն ինքը իրան զորքն էլ է բերելու։ Այդ ոնց է մեր հայրենակիցը իր ծննդավայրը, իր տունը, արած դրած, մեջը ամեն ինչով փակած, ինքը իրավունք չունի գնա մնա, բայց ադրբեջանցիները, որ ոչ տուն կա, ոչ տեղ կա, պետք է գան մնան։ Դա արդարություն բերածը որն է, կարա մեկը ինձ բացատրի։ Հա՞։ Անհնարին ոչինչ, հարկավոր է մտածել, քայլեր կատարել, ոչ թե Ալիևին շնորհակալություն հայտնել, այլ լիարժեք բանակցել այնպես, չլուծվող խնդիր չկա։ Թուլին միշտ բանի տեղ չեմ դնում, երբեք։ Պետք է հավասարը հավասարի հետ, պետք է դաշնակցի հետ խնդիրներ կարգել։ Ես ասում եմ, եթե այսօր խաղաղություն է, մեր գերիները այնտեղ են, իրանք սաղին տարել են, բա ո՞նց է դա խաղաղություն։ Ո՞նց է սաղ ադրբեջանցիները սարերի գլխին մեր հողերի մեջ նստած, զինված, ամրապնդած, դա խաղաղություն կարա լինի։ Խաղաղություն չի կա, դա ձև է։ Սա շանտաժի ձև է։ Այսօր բոլոր ժողովուրդն էլ հասկացել են, հիմա մարդկանց բռնելով, նստեցնելով, գործից հանելով, սա վախի մթնոլորտ ստեղծելով, սա նշան է կարճ ժամանակի, որ ամեն ինչ փոխվել է, ասենց չի կարա լինի եւ չի կարա մնա։ Անհոգ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալություն։